Անկեղծ ասած, ինձ համար տարօրինակ է, ծիծաղելի ալիքի ասած։ Ինչի՞, չես հավատում, որ այդ կարողը դասից եկած լինի։ Էն էլ ջահել, հա՞։ Դու իրան ասա, թե այդ տվյալները տամ ես։ Մենք կճշտենք այդ տեղեկությունները ճիշտ է, թե չէ։ Ինքը որ տվյալներ ունենար, ինքն էլ կճշտեր։ Քրքես բան չի գտնում։ Լավ, դու ոչ չգիտես ով ա քո թշնամին։ Ամեն ոք իմանում ա իրա թշնամուն։ Ախպեր, հիմա ես չգիտեմ, այ քեզ բան, չգիտեմ։ Ավելին ասեմ, ալիկի ասած ինձ համար նորություն էր։ Մի խոսքով ես էդի կճշտեմ։ Դու կնստես տեղդ։ Սկսար էլի լև։ Գիտես, որ չեմ սիրում, որ ինձ հրամայում ես, էլի հրամայում ես։ Սիրես, չսիրես, ասացի կնստես տեղդ։ Բայց մեկ ուղղս մի բան չի տեղավորում։ Հետաքրքիր է, եթե ինքը ջահել ա, ինչի պետի քո դեմ քայլեր անի, ինչ ունի քո հետ կիսելու։ Այս դրա համար էլ ասում եմ, քանի որ ջահել ա, դու կնստես քո տեղում, ես այդ հարցերը կլուծեմ։ Կարող ա ոչ էլ այդպես բան կա, ես սաղ աղբերը տհորինը։ Ինչի՞, որ իրան արդարացնի։ Բայց դու ասում էիր, չէ՞, որ անմեղ ա, թե նորից փոշմանեցիր։ Այ, ես արդեն չեմ ճոգում, ոչ մի բան չեմ ճոգում, չեմ ճոգում, ինչ եմ ասում, ինչ եմ անում։ Լավ, ես կզբաղվեմ դրանով, դու հանգիստ նստի քո տեղում, եթե իսկապես ջահել եղավ, մի երկու չափալախ կտամ, թող գնա կորի հետ քնվեն։ Բայց մինչև այդ չափալախ տալը ինձ խաբար արա, ես ուզում եմ դրան տենամ։ Լավ, երբ գտա, անպայման կտեսնես, մեռած թե սաղ, բայց կտեսնես։